ես կանաչ երեկո ընթացքում շնորհավորում ենք Մարիանային իր առաջին, ճիշտ եմ ասում, առաջին մենամերգի կապակցությամբ, որը տեղի ունենում այ բարում։ Մարիանա, նախ ինչու ընտրեց իր այս վայրը, այդ սկսենք այդ հարցի։ Երկար էինք մտածել վայրի ընտրության հարցում, բայց հենց մտածում էինք, ինչ վայր կարելի է ընտրել, այդ ժամանակ բացվեց հենց այ բարը, որը դիզայնով, ինտերիերով եւ ամեն ինչով շատ համապատասխան էր ինձ եւ իմ ընտրած ծրագրին ու ոճին, դրա համար այստեղ։ Ծրագրի մասին լսեցի Ալիշա Քիսի, Բիոնսեի երկացանկից cover-ներ, ավելի շատ cover-ներ չէ կան։ Wonder, Jennifer Hudson նույնպես։ Jennifer Hudson-ը, դե գիտես Ալիշա Քիսի երգից հետո, որը իմ ամենասիրած երգն է, ես ուղղակի մնացած երգերը չէի լսում, ինչպես ես ընտրել այդ երգերը։ Ինչպես բունկո։ Հիմա կան երգեր, որոնք կատարել եմ միջազգային մրցույթներին, կան երգեր, բոլոր այն երգերն են, որոնք իրոք իմ հոգուց են, շատ-շատ եմ սիրում ու միշտ ցանկացել եմ երգել ու ցանկացել եմ ավելի մեծ մասշտաբով, որ դա բոլորը տեսնեն, ոչ միայն ես տանը, ու այդպես պատճառով այսօր տեղի ունեցավ նմանատիպ համերգ։ Քո կարծիքը, մենա համերգները նման, մենա համերգները փոքր ակումբներում ու մեծ դահլիճներում, որքան է նրանց տարբերությունը եւ որն է ավելի հետաքրքիր։ Ես շատ եմ սիրում փոքր տարածքում այսպիսի մենահամերգներ շատ եմ սիրում լսել։ Ես չեմ ուզում ասեմ, թե որն է ավելի կարևոր։ Անշուշտ երկուսն էլ կարևոր են, կարծում եմ Մարիանայի համար սա շատ լավ սկիզբ է իր հարազատների համար, հաճելի հայտնի մարդկանց համար երգել։ Երկուսն էլ շատ կարևոր են, քանի որ երկուսի դեպքում էլ արտիստիզմը շատ կարևոր է։ Մի դեպքում պետք է մեծ ամբող, այսպես ասած, քեսնով անես, իսկ մյուս դեպքում այնքան քիչ է տարածությունը, որ պետք է կարողանաս ճիշտ ներկայացնել եւ ոչ մի կեղծիկ չլինի։ Երկուսն էլ կարևոր են։ Ասեմ, որ Մարիանան երիտասարդ է, չնայած որ երիտասարդ է, ինքը շատ ուժեղ երգչուհի է։ Շատերը կարծում են, որ ինքը չի կարելի երգում է միայն ֆանագրամը, բայց չէ, նայեք, նա երգում է կենդանի։ Ապրի Մարիանան։ Ինչպես եք դուք հայտնվել այստեղ եւ ինչպես է երեկոն ձեր։ Շատ լավ։ Մարիանային մենք գիտենք քո շոուներից, դրա համար շատ հաճելի ժամանակ ենք անցկացնում։ Իսկ այ օրինակ հիմա երբ սիրահարված երգը, սիրահարված ու մոլորված, դուք սիրահարված եք թե մոլորված։ Երևի հիմա մոլորված ալիս։